Այսօր խոսելու ենք իշխանության ամենասիրելի թեմաներից մեկի մասին՝ ինքնիշխան Հայաստանի մասին։ Ինքնին բառը ինքնիշխան Հայաստան իհարկե շատ գրավիչ է, սակայն Հայաստանի Հանրապետության իշխանությունները վերջին 2 տարում ինքնիշխան Հայաստան բառը այնքան շատ են կիրառել, որ թերևս թվում է, որ սա հեքիաթային աշխարհից է։ Ինքնիշխան պետություն ասելիս առաջին բանը, որ գալիս է մեր մտքին, իհարկե այն է, որ տվյալ պետության որոշումները չեն թելադրվում դրսից։ Սակայն ես կբերեմ ընդամենը երկու օրինակ, չնայած դրանք շատ են, որպեսզի համոզվենք, որ Հայաստանի Հանրապետության որոշումները թելադրվում են հենց դրսից, այսինքն՝ երևի թե Ադրբեջանից։ Ադրբեջանի լրատվականներից մեկը, որը ի դեպ պաշտոնական արմատներ ունի, հրապարակել է ահա այսպիսի հոդված։ Ադրբեջանի հետ խաղաղության համար մնացել են երկու հարցեր՝ փոխադարձ միջազգային հայցերից հրաժարումը և ԵՄ դիտորդական առաքելության դուրսբերումը սահմանից։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։